Հանրապետությունում մեկնարկում են առաջին միասնական քննությունները, որքան էլ հուզված եւ անհանգստացած նախկին աշակերտները առաջին քայլն են անում ուսանող դառնալու ճանապարհին։ Առաջին միասնական քննությունը քիմիա եւ ռուսաց լեզու առարկաներից է։ Քննություն հանձնողների նախնական թիվը 1446-ն է, որից քիմիա 1154 եւ ռուսերեն 292 դիմորդ։ Վաղ առավոտից քննական կենտրոնների մոտ հավաքված դիմորդներն ու նրանց ուղեկցող ծնողները սրտի թրթիրով սպասում են մեկնարկին։ Նախ քննական կենտրոն է բերվում հարցաթերթիկների փակ եւ կնիքված արկղը։ Բաքում հավաքված դիմորդներն արտաքուստ պահպանում են հանգստությունն ու հավասարակշռությունը։ Այսօր ավելորդ էմոցիաները միայն կխանգարեն։ Բուշֆակ եմ ընտրել, փոքր ժամանակ մեծ հետաքրքրություն եմ ունեցել այս առարկայի նկատմամբ, այնտեղ փոքր ժամանակ մեծ է որոշել եմ բժիշկ դառնամ դրան մալել։ Շատ լավ, լավ եք պատրաստված ընկալիք ունեք։ Միայն բարձր միավորներ։ Անհանգստություն կա։ Բնականաբար։ Ինչ եք որոշել հենց քիմիա առարկայից։ Շատ հետաքրքիր առարկայ է։ Ես Մենդելևինը շատ եմ սիրում դրա համար։ Լավ եք դրամադրված, որքան հասկացա դրական։ Շատ, այո։ Անահիտ Մնացականյանն ամեն տարի ուղեկցում է իր սաներին ընդունելության քննություններին, բայց այս տարի մի փոքր ավելի է հուզված։ Թորնիկը ևս դիմորդ է։ Ուղեկցում եմ և իմ աշակերտներին, և իմ թորնիկիս։ Կասեք, դուք եք պարապել թորնիկին։ Այո։ Ինչ հույզեր, ինչ էմոցիաներ ամեն տարի ունենում եք դիմորդ, կարծում եմ ամեն տարի նույնն եք ապրում։ Ամեն տարի նույնը ամեն դիմորդի համար, ամեն աշակերտի համար, բոլորի իմն են, բոլորի համար ցավում եմ, բոլորի համար մտածում եմ։ Դե թորնիկի համար է, նրանցից մեկն է։ Ժամանակներն են փոխվել, թե ընդունելության քննություններին երկու անգամ մասնակցելու հնարավորությունն է օգնում, բայց այս տարի դիմորդներն ավելի հանգիստ են ներկայացել քննություններին։ Փոխարենը հուզված են ծնողները։ Շատ հուզված եմ եւ անհամբեր սպասում եմ։ Ինչ ակնկալիք ունեք։ Չգիտեմ։ Ձեր մեծ երեխան է այսօր դիմորդ, առաջին անգամ է ընդունելության։ Մաղթում եմ բոլորին հաջողություն, չկաշկանդվեն, նորմալ, ինչ գիտելիք ունեն, թող դրանով էլ իրանք առաջնորդվեն, բժիշկը պետքա գիտելիք ունենա, չգիտեմ։ Կմաղթեմ չխառնվեն, հանգիստ, էմոցիաները կարողանան տիրապետեն և Աստված իրենց հետ։ Նախորոք հայտարարված ժամին ըստ կանոնակարգի բացվում են քննաթերթիկները։ Վերև ներքև առաջ փակածը։ Հեռախոսներն ու այլ իրերը մասնակիցները հանձնում են կազմակերպիչներին։ Առանց զուշացման դիմորդը քննասենյակից հեռացումը, եթե նրա մոտ հայտնաբերվել է բջջային հեռախոս կամ կապի այլ միջոց կամ արտադրել է։ Մինչ քննության մեկնարկը ԳԹԿ ներկայացուցիչը մանրամասն բացատրում է քննության կարգը։ Հարգելի դիմորդներ, քննական թեստը ստանալուց հետո ուշադիր ստուգեք թեստը եւ պատասխանների ձևաթուղթը։ Եթե դրանցում կան պակասող, պատրված է ջեր կամ անընդեռնելի հարցեր, դիմեք մեզ։ Քննության մեկնարկը տրված է, ինչպես որ կարգն է, դիմորդները բնագիտական առարկաների դեպքում քննասենյակներում կմնան 3 ժամ, իսկ օտար լեզվի դեպքում 2.5 ժամ։ Նախապատրաստական աշխատանքներ, ինչպես գիտենք, ընթացքում կատարվել են ժամանակին, կենտրոնները ժամանակին հաստատվել են, դպրոցներում աշխատանքները կատարել են ԳԹԿ-ն, որքան կարողացել է իր լիազորությունների շրջանակում օգտակարել եղել։ Քննությունը եւ մուտքը եւ սկիզբը բնականոն ձևով ընթացել են։ Ցուցակում հայտագրված էին այս դպրոցում 139 դիմորդ, ունենք 1 բացակա։ Քննությունը բոլոր քննասենյակներում, 3 քննասենյակներ ունենք։ Ժամանակին սկսվել է, երեխաները աշխատում են, տեսնենք ընթացքը արդեն կասի, ցույց կտա ինչպես կլինել է։ Մարզերում քննության է մասնակցել 928 դիմորդ, 695-ը քիմիայի և 233-ը ռուսաց լեզվի։ Մայրաքաղաքում քիմիա է հայտարարագրել 459 հոգի, 59 ռուսաց լեզու, ընդհանուր թիվը 518 է։ Քննական կենտրոնները 15-ն են, 11-ը մարզերում և 4-ը Երևանում։ Բոլոր մարզերում ավելի ճիշտ մեկական կենտրոններ են։ Քննական կենտրոններ, միայն Սյունիքում 2 քննական կենտրոնը աշխարհագրական դիրքի պատճառով բնականաբար Կապան Մեղրից Գորիս գալ կամ հակառակ գնալը բավական դժվար է, մանավանդ ներկայիս ճանապարհով։ Իսկ Երևանում 4 քննական կենտրոն։ Այսօր Արցախում եւս ըստ հավուր պատճաճի մեկնարկել են միասնական քննությունները, միայն թե ընդունվելու դեպքում արդեն ուսանողների առկա ուսումնառության ապահովման խնդիրը շարունակում է անորոշ մնալ։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուր։